Այս տարի Հայաստանն ունենալու է անասնակերի խնդիր ըստ Էկոնոմիկայի նախարարության Հայաստանի սահմանամերձ շրջանների կողմից օգտագործվող արոտավայրերի կորստի պատճառով ընթացիկ տարում կունենանք անասնակերի ապահովման խնդիր։ Բացի այս տեղեկացնենք, որ 2019 թվականին պաշտոնական տվյալներով Արցախում հացահատիկի և հատիկանդեղենի ցանքատարածությունները կազմել են 74,400 հեկտար և Արցախից Հայաստան է ներկրվել շուրջ 40,000 տոննա հացահատիկ և հատիկանդեղեն։ Ռազմական դրության արդյունքում ստեղծված իրավիճակի պայմաններում Արցախում վարելահողերը կրճատվել են և ընթացիկ տարում հնարավոր չի լինի Արցախից Հայաստան հացահատիկներ մուծել։ Այս խնդիրը լուծելու նպատակով Էկոնոմիկայի նախարարությունը մտադիր է գարնանացան ցորենի, գարու, վարսակի, հաճարի, լոբու, ոսպի, ոլորի, սիսեռի, արվույտի և կորնգանի սերմերի գինը մասնակի սուբսիդավորել կամ փոխհատուցել։ Արմլուր լրատվականը տեղեկացավ, որ այս մասին որոշման նախագծի ընդունման կապակցությամբ 2021 թվականի պետական բյուջեում լրացուցիչ ծախսերը գնահատվեն շուրջ 701 միլիոն դրամ։